Սկսեմ Երևանից 3-200 տոննայից ավելի հումանիտար օգնություն է ուղարկվել Լեռնային Ղարաբաղ, առաջին խմբականակը Ստեփանակերտ է ուղարկվել Կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջոցով, բեռը ներառում էր ալյուր, ձետ, աղ, խմորիչ, այսինքն հաց թխելու համար անհրաժեշտ վարագաներ, մյուս խմբականակը Ստեփանակերտ է ուղարկվել ռուս խաղաղապահների մեքենաներով, այնտեղ ևս առաջին անհրաժեշտության սնունդ է եղել. Արդեն այսօր առավոտյան Կարմիր խաչի միջազգային կոմիտեի ուղեկցությամբ Հայաստանից շտապօգնության 23 բրիգադ ճամփանկավ դեպի Լեռնային Ղարաբաղ և Հայաստան տեղափոխեց վիրավորների, նրանք այս պահին Հայաստանի տարբեր բժշկական կենտրոններում են և ստանում են համապատասխան օգնություն։ Տաթև նշեմ նաև, որ հուլիսի 26-ին Լեռնային Ղարաբաղի բնակիչների համար նախատեսված հումանիտար օգնությունը, որը ուղարկել էր Հայաստանի կառավարությունը, ինչպես նաև հետագայում այլ կառույցների և Ֆրանսիայի կողմից ուղարկված օգնությունը, այսօր Կորնիձորից տեղափոխվել է Գորիս, և արդեն այսօր օրվա երկրորդ կեսին, ինչպես նշեցիր, ռուս խաղաղապահների ուղեկցությամբ դեպի Սյունիք ճամփանկան Լեռնային Ղարաբաղից տեղահանված մեր հայրենակիցները, ինչպես հայտնում է Լեռնային Ղարաբաղի տեղեկատվական շտաբը, նրանք վերջին ռազմական գործողությունների հետևանքով տեղահանված, անօթևան մնացած և Լեռնային Ղարաբաղից դուրս գալու ցանկություն հայտնած քաղաքացիներն են, առաջին խմբական խումբը Շուշի շրջանի Եղցահող համայնքի բնակիչներն էին։ Կորնիձորում գործող քաղաքացիների ընդունելության կենտրոնի, ինչպես նաև Կորնիձորից Գորիս տեղափոխված հումանիտար օգնության մասին այս պահին կզրուցենք Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամի կառավարման աշխատանքային խմբի ներկայացուցիչ Վարդան Սարգսյանի հետ։ Պարոն Սարգսյան, բարի երեկո, մենք այս պահին Կորնիձորի կենտրոնում ենք, խնդրում ներկայացրեք, ինչ աշխատանք է այստեղ իրականացվում, ինչ գործառույթներ է իրականացնում այս կենտրոնը։ Բարև ձեզ, այո, ինչպես իրավացիորեն նշեցիք, այսօր օրվա ընթացքում Լեռնային Ղարաբաղից Լաչինի միջանցքով իրականացվեց քաղաքացիների տեղափոխում Հայաստան։ Այստեղ Կորնիձորում գործող հումանիտար կայանում վերջիններից դիմավորեցին և տեղում կատարվեց առաջնային կարիքների գնահատում, հաշվառում, գրանցում։ Պետք է նշել, որ հումանիտար կայանը ստեղծված իրավիճակով պայմանավորված հարմարեցրել է իր աշխատանքները և փաստացի գործում է որպես Լեռնային Ղարաբաղից տեղահանվածների առաջին հանգրվան, առաջին սպասարկման հանգրվան։ Դիմավորելուց հետո վերջիններիս առաջնային կարիքները գնահատելուց հետո նրանց տրվել է առաջին անհրաժեշտության օգնություն, այդ թվում և հոգեբանական աջակցություն, այստեղ գործում են համապատասխան ծառայությունները և տեղում գործող պատկան բոլոր պետական մարմինները ներգրաված են այս գործընթացում, որպիսի հնարավոր լինի աջակցություն տրամադրել Լեռնային Ղարաբաղից տեղահանվածներին։ Պարոն Սարգսյան, մենք նկատեցինք, որ այստեղ ժամանած քաղաքացիներ, այնուհետև ուղևորվում են Գորիս, այնտեղ ևս կենտրոն կա, ինչու են տեղափոխվում Գորիս և ինչ ծառայություն է մատուցում մյուս կենտրոնը։ Այն քաղաքացիները, որոնք ունեն օթևանի խնդիր, այստեղից տեղափոխվում են Գորիսում գործող կոորդինացիոն կենտրոն, այնտեղ արդեն պատկան մարմինները զբաղվում են վերջիններիս կեցության հարցերով և նշեմ, որ կեցության խնդիրների լուծման այս գործընթացը չի սահմանափակվում միայն Սյունիքի մարզով։ Նշեմ նաև, որ հումանիտար կայանում օրվա ընթացքում մշտապես պատկան մարմինները աշխատանքի մեջ են եղել անընդհատ և ըստ հնարավորության բոլոր կարիքները քաղաքացիների հոգացվել են։ Պարոն Սարգսյան, խոսենք նաև հումանիտար օգնության մասին, մենք ցերեկը նկատեցինք, որ Կորնիձորի սահմանային հատվածում կայանած բեռնատաժները կառավարության կողմից ուղարկված հումանիտար օգնության մասին է խոսքը, տեղափոխվեցին Գորիս, ինչ նպատակ ունի այս տեղափոխությունը և ինչ է լինելու բեռի հետ, օգնության հետ։ Աշխատանքային խումբը կառավարության այսօր որոշում է կայացրել, որ Կորնիձորի հատկվածում գտնվող հումանիտար բեռների ավտոշարասյունը տեղափոխվի Գորիս, որպեսզի այն
Ռուսաստանի խաղաղապահ ուժերի եւ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջոցով հնարավոր լինի տեղափոխել Լեռնային Ղարաբաղ։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան, հիշեցնեմ մեր զրուցակիցը Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամի կառավարման աշխատանքային խմբի ներկայացուցիչ Վարդան Սարգսյանն էր։ Տաթև հավելեմ նաև, որ Լեռնային Ղարաբաղում ռուս խաղաղապահների տեղակայման վայրի հարակից հատվածում գտնվող քաղաքացիները եւս ցանկություն են հայտնել տեղափոխվել Սյունիք, Հայաստան, ավելի ճիշտ, եւ այն 30 ավտոբուսները, որի մասին դու նշեցիր հաղորդման սկզբում, հենց նրանց համար են նախատեսված։ Նշեմ, որ մինչ այս պահը ժամը 18-ից հետո է դրությամբ մի շարք քաղաքացիներ թե իրենց անձնական մեքենաներով, թե ավտոբուսներով տեղափոխվել են արդեն։ Նրանք կորնիձորում կանգ չառան, այլ անմիջապես ուղևորվեցին Գորիսի կենտրոն, սակայն թե այդ ավտոբուսներում գտնվող քաղաքացիները եւ այդ ավտոբուսները առհասարակ այս 30 ավտոբուսների շրջանակում են, թե ոչ, այս պահին տեղեկություն հաղորդել չեմ կարող։ Տաթև ցանկանում եմ նշել նաեւ, որ թե կորնիձորի, թե Գորիսի քաղաքացիների ընդունելության կենտրոնները աշխատելու են 24 ժամյա ռեժիմով։